Մի ասեցիս, մոխնա սամի լարի, գեկտարի ամդենի է, սամասի լարի, արի, արի, աբա ախլա, մատո մոխնա խուարարիս արա, կարտոպիլ չի ախլա, ուտիս ալոբիտ շաշան մովիկվանը չեմիս հատեսլեք արտոպիլ, մագրամ, այ գլեղստու Սոտա մետի մոսավալի մոյխանոս, այի ծոտա շեղավար թիսունդա գաղակետոցրու, այի մագալիտացրու շեմովի դես սախնովի տրակտորի, հրու այի կատ սամնախիվարի միությի մոխնաշի, այի որի լարի ռո միությեր, այն ծոտա սացվավիր այմ թավրոբամրով գաղակետոս գլեղ տայխմարոս, այմ միծ իս դամուշավեպիս պրոբլեմաշ։ Սամասիլարի, առապերիարի մագասան, էգարի երդի մոխնիս պուլի ծարարիս իմիսլա։ Հո, մագս պրեմիեր մինիստար դա իմա տրայինագուլ Թուտես ալդի մագալիտա տորմոզդած միաս է զեկարտովիսա, ձյան սախլով որ մեջով զավտես ավիմ ձեսեր ադմեսած մեմ է գոպատովսիով դա ամտավրես մագիտա դա, կալակշի, թուար շեջա միրա մեսա մագազի աղարվին դարտես մեմ է հարյութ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 յ Թեց վեղարուկ իտուլով դա վերապերի, է պենսիակ իտեր ամդենց գատվես։ Այլ ասիա։ Սուկ էլ ասիա թիտիս։ Ոտխմոզա 19% ամսոպեղջի եգրի։ Համոգ եվ ունդանախով, սատ ոմա տուարդայիցիա, մոխնիս պասմա Իմիս մի խետույթ ախլը տրակտորիստ է մատ գադուր ես ախլ թավիս պուլիթի գիտոն դա շեն ույլավին մոգի խնավոց։ Սատուավիս գադուրը սանդակավշիրեմիտ խոյլապերի գադուր դա, խոյլապերի։ Վերց խնավտա վերց տեսատ, թու մա Ոտխի լարի է էրտի լիտրասածվա, ոտխի լարի է գլեղթարով շեղխալ, ախլա գլեղ սուղոն աս միսակ պուլի դղեզրովիտ, որ կամովի դեսա պուլի գադայի խավուս, նախևար ույլամ ուշավ, սասուկի գազվիրեմուլի է, շխամքի կախետի, կախետի ռոգայի ձախիան, կախետի սումսիդիամիությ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  Համուշայպցոցոտ այմ է, սախամթլիանած վեղար վերևիտ, իմ դրո սատվավի գազվիրդա, միտո է բուլի մակուստա սացիվ էտ գավուշուտի սևիս։ Սինացրեպսան շետարևիտ հասկմահունդա ձվիրի ջիտեպա ամդ էլթան շետարևիտ, ի Եղլ այս ունայի խոսես է լարնախևար, որի լարի, մինիմում միրով, այս խարջի ամովի գոտ։ Սալիան դիդի իսարիցին, չխամքի մի կարտևի զա, սասուկ էր, ձալիան զվիրի։ Սասուկ է, որ մոցի լարի իղոս արջան, սամուզատ Ան մուշաս միտ ես ես մետի խելպասի հանուշ հաղացա, ազուս խելուլում ես հայրդոս հայրի դա, հայրի դա, հայրի գիվիարայր աչարշանիքով։ Կետ եվ ուղատեց Սամնախևարի թիտո մի եսիտ մոխնաշ, ոտխիլարիա, Սատ ավի ձիրի ախլա, տրակտորից սացխողունդը թավիս երա,
ოთხილად და თეს ვარ მიასრისა. ვეღარ წლება გლეხი მაგას ვეღარ წლება. მე მაგალა ვერ წლები და სხვა რა ვიციო. სხვას თუ აქვს ბევრი ფული რა თუ და კარტოფილო და თეს იქ თავი ახალოს ეგ. ოთხი ლარი ლიტრაში მიცა, ახლა ეს ლარნახევარში და ერთ ლარში აღარავინ გააკეთებს, ხო ტრაქტორსაც ხო თავი შეცაკ და რამე. ეგ განაპირობა ყველაფერი საწვავმა.